Հիդրոպոնիկ կանաչկերի արտադրությունը մենք կազմակերպեցինք Վերիշեն բնակավայրում, տարածքը ինքը սահմանամերձվե և պատերազմից հետո բոցրեց բազմաթիվ արոտավայրեր, և գյուղացիները առաջ կանգնեցին շատ կարևոր խնդրի, այսօր ունեն հողատարածքի խնդիր, ցանքերի խնդիր, և սա ստիպում է, որ շատ մարդիկ խոշոր եղջերավոր անասունները մորթեն կամ վաճառեն, որը որ նրանց եկամուտ վաստակելու միակ հնարավորությունն է։ Մենք մշտապես հավաքագրում ենք այն բոլոր խնդիրները, որոնք որ առաջանում են աշխատանքի ընթացքում, և դա քննարկել ենք մարդը կարիքի մեջ կազմակերպության հետ, համայնքի հետ ենք քննարկել դրա կարևորությունը, հնարավոր ռեսուրսները, ներդրումները, և Եվրոմիության ֆինանսական աջակցությամբ կարողացել ենք այս հրաշալի գաղափարը իրականացնել։ Այսօր սա համարվում է ինովացիոն նախագիծ, տարածաշրջանում առաջինն է, որ գործարկվել է, և շատերը սպասում են այս գաղափարի զարգացմանը, և ամենակարևորը սա հնարավորություն է տալիս նաև մշակույթ փոխել համայնքում, որովհետև շատ դժվար է այսօր ֆերմերներին համոզել օգտվել մի բանից, որը որ նորություն է համայնքում։ Շեշտադրումը արել են կանանց մասնակցությունը, կանանց համար աշխատատեղերի ստեղծումը, և մոդելը շատ հետաքրքիր է։ Տեղացի կանայք ստեղծել են փոքրիկ ֆերմերային տնտեսություն, որը որ կարողանում են իրենք կառավարել այս համակարգը։ Նախքան կառավարումը մենք իրենց տվել ենք հնարավոր հմտություններ։ Սկզբից գարին լվանում ենք, պերմանգանատով ախտահանում ենք, հետո թրջում ենք, ինքը էլի կալում ենք պերմանգանատով, կշռում ենք, ամանները նորից ախտահանում ենք, կշռելուց հետո լցնում ենք ամանները ու հավասարությամբ դասավորում ու դնում դարակների մեջ։